Բարև ձեզ։ Այսօր տաղավարում հյուրընկալել եմ ֆրանս-ամերիկյան ինժեներական ընկերության Dassault Systèmes-ի գլոբալ գործընկերների ղեկավար Անդրե Քույումջյանին։ Պարոն Կիումջյան, շնորհակալ եմ հարցազրույցի մեր հրավերն ընդունելու համար։ Several years ago you visited Դուք տարիներ առաջ, երբ առաջին անգամ Հայաստան եկաք, ինչպե՞ս որոշեցիք, որ պետք է օգնեք Հայաստանին դառնալու լուրջ խաղացող ինժեներական ոլորտում։ Competitive industries engineering. Sure. Well, it was Զիս Հայաստան բերաւ գործօններու շարք մը 2021 թուականին, սակայն այստեղ գալէս ետք անմիջապէս բան մը նկատեցի՝ հսկայական անհղկուած տաղանդ կար ճարտարագէտներուն մէջ, սակայն կը բացակայէր այն մեքենականութիւնը, որ պիտի օգնէր անոնց միանալ համաշխարհային շուկային։ Ես տեսայ հիանալի կրթութիւն ստացած մեքենագէտներ, որոնք համալսարանը աւարտելէ ետք պարտադրուած էին այլ ոլորտներու մէջ աշխատիլ, քանի որ շուկան հնարաւորութիւններ չէր առաջարկեր անոնց որպէս ճարտարագէտ աճելու։ Այդ պատկերը տեսնելը զիս մղեց գործելու, փոխելու իրավիճակը։ To make a change here in Armenia. Ո՞րն է ձեր տեսլականը, ըստ որի Հայաստանը կկարողանա լինել հաջողակ երկրներից մեկն այս ոլորտում։ Yeah, so in order to Նախ եւ առաջ պէտք է հասկնանք, թէ ուրկէ կու գանք մենք։ Եթէ նայինք մեր պատմութեան, պիտի հասկնանք, որ հայերը հեղինակած են շատ կարեւոր եւ ազդեցիկ գիւտեր արհեստագիտութեան ոլորտէն ներս։ Օրինակ, ամենէն պարզ օրինակը ինքնաշխատ սուրճի մեքենան, որ այսօր շատերը կը գործածեն, եւ աւելի լուրջ օրինակ մը՝ MRT սարքը, որ կեանքեր կը փրկէ։ Այս բոլորը ստեղծուած են հայկական մտքի շնորհիւ։ Ուստի կ'ուզեմ վերադառնալ այդ ակունքներուն եւ Հայաստանի մէջ վերականգնել ճարտարագիտական յառաջատար միտքը, որ այնքան յստակ էր մեր պատմութեան մէջ։ And so I want that to be the same thing again. I want to bring that back to Armenia. And what are the concrete steps? Ինչպե՞ս եք պատկերացնում կայուն էկոհամակարգի ստեղծումը, որը կընդգրկի եւ համաշխարհային կապերը, եւ նորարարությունը։ Works. I mean, that's a great question. So Ամէն բան կը սկսի կրթութենէն։ Այո, հնարաւոր է մարդիկ Հայաստան գան, գործ բանան, սակայն հարց է, թէ ուր պիտի գտնեն համապատասխան մասնագէտներ, ուր պիտի գտնեն նոր սերունդի ճարտարագէտներ, որոնք պիտի մնան Հայաստանի մէջ եւ աշխատին։ Երբ առաջին անգամ եկայ Հայաստան, սկսայ այցելել դպրոցներ եւ համալսարաններ, հասկնալու, թէ ինչպէս կը դասաւանդեն ճարտարագիտութիւն եւ ինչ հմտութիւններ կը զարգացնեն։ Վերջին 4-4.5 տարիներուն իմ գլխաւոր ուշադրութիւնս եղած է կրթութեան վրայ։ Կը ցանկամ, որ մեր դպրոցներուն մէջ, տարրականէն մինչեւ բարձրագոյն, ապա նաեւ համալսարանի մէջ, ուսանողները տիրապետեն ժամանակակից արհեստագիտութեանց, որպէսզի համալսարանը աւարտելէ ետք անոնք մրցունակ ըլլան համաշխարհային մակարդակով։ Of the world when it comes to their ability to be competitive in the global market. Also, as I know, Ինչպես գիտեմ, դուք օգնում եք ինժեներական ոլորտի մասնագետներին աշխատել միջազգային շուկայի հետ, շարունակելով ապրել եւ զարգանալ Հայաստանում։ Ինչպե՞ս։ So that was a partnership. Այս աշխատանքը համագործակցության հիման վրա կը կատարուի։ Պիտի ներկայացնեմ փոքր նախապատմութիւն մը։ Աշխատելով Dassault Systèmes ընկերութեան մէջ, կը գործակցիմ աշխարհի խոշորագոյն ընկերութիւններուն հետ, որոնք կ'օգտագործեն SolidWorks, եւ կը տեսնեմ անոնց ներդրումները այնպիսի երկրներու մէջ, ինչպիսին են Չինաստանը, Հնդկաստանը, Սինգապուրը, ուր անոնք գրասենեակներ կը բանան եւ կը վարձեն հարիւրաւոր ճարտարագետներ իրենց կազմակերպութիւններուն մէջ աշխատելու համար։ Այսպիսով, առաջին հերթին կը ցանկամ, որ դպրոցի շրջանաւարտները պատշաճ կերպով վկայուին եւ ամուր հիմքեր ստեղծեն։ Այնուհետեւ շուկան ինքնաբերաբար պիտի ընդլայնի այստեղ։ Այն խոշոր ընկերութիւններուն ներդրումները, որոնք կը տեսնեմ, կը մտածեմ, որ օր մը Հայաստանն ալ յանկարծ պիտի դառնայ վայր մը, ուր անոնք պիտի ուզեն ներդրումներ կատարել, ուր պիտի ցանկան գալ եւ գրասենեակ բանալ ու աշխատիլ 50 կամ 100 ճարտարագետներու հետ, ապա ստեղծել հսկայական շուկա այս բոլոր երեխաներուն համար, որոնք իսկապէս պիտի գիտնան, որ մեծ փորձառութեամբ կ'աւարտեն համալսարանը եւ պիտի կարենան աշխատիլ միջազգային շուկայի մէջ։ Really be part of the global market. And as I know, talking Դուք սկսել եք աշխատել SolidWorks-ի հետ, երբ դեռ 18 տարեկան էիք եւ շարունակել եք գործունեությունը ավելի քան երկու տասնամյակ։ Ի՞նչ նշանակություն ուներ ձեզ համար անձամբ եւ մասնագիտորեն ապահովել SolidWorks-ի ներկայությունը նաեւ Հայաստանում։ Works presence in Armenia. It means a lot. It's Շատ երիտասարդ տարիքիս էի, երբ սկսա, տակաւին ճարտարագետ չէի, պարզապէս կ'աշխատէի պահեստի մէջ կահոյք տեղափոխելով, սակայն երբ հմտացայ վաճառքի ոլորտէն ներս, սորվեցայ, թէ ինչպէս SolidWorks-ը կ'ազդէ ամբողջ աշխարհի վրա։ Այն ամէնը, ինչ կը տեսնենք մեր շուրջը, այս տեսախցիկները, աթոռները, այս պաստառը, ամէն ինչ նախագծուած է SolidWorks-ով, որովհետեւ անիկա շուկային մէջ յառաջատար է։ Այնուհետեւ ես շատ տարիներ տրամադրեցի սորվելու այս համակարգը եւ հասկանալու, թէ որքան կ'ազդէ անիկա մարդկութեան վրա։ Եւ երբ զգացի, որ կրնամ ասիկա նաեւ կիրառել Հայաստանի մէջ եւ նոր հնարաւորութիւններ ստեղծել, օգտուեցայ այդ առիթէն։ Advantage of that. Նրանց համար, ովքեր այդքան էլ ծանոթ չեն թեմային, ինչու է SolidWorks-ը համարվում այդքան ազդեցիկ ինժեներական և դիզայնի ոլորտում։ Yeah. So it's the global leader. Ասիկա մեքենական ճարտարագիտության և եռաչափ ձևավորման ոլորտէն ներս համաշխարհային առաջատար գործիք մըն է։ Աշխարհի մէջ ավելի քան 8 միլիոն գործածող կայ։ Զայն կը գործածեն ավելի քան 150 երկրներու մէջ։ Համաշխարհային մեծագոյն ընկերութիւններն ու կրթական հաստատութիւնները զայն կը գործածեն տարբեր տեղեր, սկսեալ օդանաւերէն մինչեւ շոգեկառքեր, ինքնաշարժներ։ Եթէ ուսանողը տիրապետէ SolidWorks-ին եւ ունենայ վկայական, ապա անոր աշխատանքի ընդունուելու հնարաւորութիւնները զգալիօրէն կ'աճին, քանի որ այս հմտութիւնը ամէնուր պահանջուած է։ Being able to get a job in mechanical engineering. Եվ միգուցե հենց այս պատճառով էլ սկսեցիք աշխատել կրթական հաստատությունների հետ։ Ի՞նչ տպավորություններ ունեք այս համագործակցությունից և ինչպե՞ս եք պատրաստվում հզորացնել դպրոցականների և ուսանողների հմտությունները։ Kids skills and also future engineers skills. Yeah, so it's Մինչեւ հիմա գործակցությունը ապշեցուցիչ է։ Այցելած եմ Հայաստանի տարբեր մարզեր, դպրոցներէն մինչեւ համալսարաններ։ Ճիշտ է, տակաւին շատ ընելիքներ կան, սակայն առաջին քայլերը արդեն առնուած են։ Քանի մը դպրոցներ արդեն սկսած են SolidWorks-ը ներառել ուսումնական ծրագրի մէջ։ Սակայն ասիկա բաւարար չէ։ Բոլոր համալսարանները նոյնպէս պէտք է սկսին սորվեցնելու այս գործիքը, քանի որ անիկա իսկապէս կը փոխէ ճարտարագէտին կարելիութիւնները համաշխարհային մակարդակով մրցունակ դառնալու տեսանկիւնէն։ Այս գործընթացը պէտք է սկսի նաեւ դպրոցէն, որպէսզի տակաւին երիտասարդ տարիքին ուսանողները ձեռք բերեն այդ հմտությունները։ Դժուարութիւններ կան, քանի որ որոշ մարդոց համար ասիկա նոր մօտեցում մըն է, սակայն բազմաթիւ դասախօսներ դրական կ'արձագանքեն։ Հիմա, երբ Հայաստանի մէջ պաշտօնական ներկայացուցչութիւն կայ, ասիկա իրավիճակը կը փոխէ։ Օրինակ, Ճարտարագիտական համալսարանին մէջ իմ բարեկամիս Engineer X ընկերութեան միջոցաւ վերապատրաստուած են դասախօսներ, որպէսզի կարենան ճիշդ ձեւով սորվեցնել այս գործիքը։ Հիմա նպատակ ունենք նաեւ ուսանողներուն մէջ զարգացնելու մրցակցային ոգին, անոր համար ալ այս օրերուն Հայաստանի մէջ կը գտնուիմ։ Small though and get people used to that. And so that's why we're starting with this competition that is just for Armenia itself. That was Pan-Armenian Դա հենց համահայկական ուսանողական մրցույթն է փաստորեն, որն անվանել եք հայ ինժեներական ոլորտի էվոլյուցիան։ Ինչու եք որոշել այսպես անվանել մրցույթը և ինչ նպատակ ունի այս նախաձեռնությունը։ This initiative. So how we choose a title, I think, was just Մենք շարք մը տարբերակներ քննարկեցինք անվանման հարցին շուրջ, սակայն վերջապէս ընտրեցինք այն, որ լաւագոյնս կ'արտայայտէր նպատակը։ Այժմ, երբ որոշ համալսարաններ արդեն կ'ուսուցանեն SolidWorks-ը, հաջորդ քայլը ուսանողները մրցակցային մթնոլորտի մէջ ներգրաւելն էր, որպէսզի անոնք կարենան ցոյց տալ իրենց կարողութիւնները։ Կարեւոր է, որ անոնք ոչ միայն սորվին ծրագրին գործառոյթները, այլ նաեւ ամբողջ գործընթացը, ինչպէս հետազօտութիւն կատարել, ինչպէս մտածել արտադրողական եւ կայուն լուծումներու մասին։ Մրցոյթի շրջանակներէն ներս մենք սահմանած ենք շարք մը չափանիշներ, որոնք կ'օգնեն ուսանողներուն մտածել սահմաններէն դուրս եւ ստեղծել արդյունաւէտ նախագիծեր։ Երեկ արդեն ծանօթացած էի որոշ նախագիծերու եւ իսկապէս կրնամ ըսել, որ բաւական տպաւորիչ նախագիծեր արդեն ստեղծուած են։ There's some really creative designs that the kids came up with. It was impressive. Այսինքն ծրագիրը կազմակերպված էր և ուսանողների, և աշակերտների համար։ Ան մեծաւ մասամբ ուսանողներուն համար էր։ At the college. Քանի՞ ուսանող է մասնակցել։ It was so we had Մեր արձանագրություններուն թիվը հասաւ ավելի քան 60 ուսանողներու՝ բաղկացած 17 խումբերէ։ Այդ խումբերէն չորսը ամբողջությամբ աղջիկներէ կազմուած էին, ինչ որ շատ խանդավառիչ էր։ Ավելին, ընդհանուր մասնակիցներուն մէկ մասը նոյնպէս աղջիկներ էին, ինչ որ շատ եզակի է այս ոլորտին համար, որ սովորաբար տղաներու կողմէ կը տիրապետուի։ Այսպիսով, ի վերջոյ մենք ունեցանք 65 արձանագրուած մասնակիցներ, որոնցմէ միայն 11 խումբեր կրցան յաջողութեամբ աւարտել ծրագիրը, որոնք կ'ընդգրկէին շուրջ 30 ուսանողներ։ And it was around 30 students out of those 11 teams. So we can say also that you are breaking some stereotypes. Փաստորեն կարող ենք ասել, որ նաև կարծրատիպեր եք կոտրում ինժեներական ոլորտում, մեղմելով գենդերային խտրականությունը։ Եվ երբ հանդիպում եք ուսանողներին, ո՞րն է ձեր ուղերձը, ինչպե՞ս եք խոսում նրանց հետ, ինչպե՞ս եք օգնում նրանց հասկանալ, որ ներկայիս ջանքերը, որ նրանք գործադրում են, կազդեն իրենց կայուն ապագայի վրա և այն ավելի հզոր կդարձնեն։ Sustainable future and will make it like more powerful. Great question. So I try to be Ամեն օր մեր շուրջը շատ դեպքեր կը պատահին, ուստի դուն չես ուզեր, որ անոնց միտքը ամեն կողմ վազէ եւ չափազանց մտահոգուին այն բոլորին մասին, ինչ որ այսօր կը պատահի։ Դուն կ'ուզես, որ անոնք կեդրոնանան վաղուան վրայ, հասկնալով, թե այսօր ինչ կ'ընեն եւ ինչպէս ատիկա պիտի ազդէ իրենց կեանքին վրայ 3 կամ 5 տարի ետք։ Դուն կ'ուզես, որ անոնք նպատակներ կառուցեն եւ երբեմն ատիկա շատ դժուար է իրագործել, կախուած այն տեղէն, թե ուր կ'ապրիս աշխարհի մէջ, երբեմն ատիկա կը դառնայ նոյնիսկ աւելի դժուար։ Ուստի ես կը փորձեմ այդ դրական ուժը փոխանցել երեխաներուն եւ պատմել անոնց իմ պատմութիւնս։ Ես որպէս ճարտարագէտ համալսարան չեմ գացած, պարզապէս աշխատած եմ շատ պզտիկ տարիքէս եւ ունեցած եմ երազներ, որոնք կը փափաքէի իրականացնել։ Ես նպատակներ դրած եմ իմ առջեւս, գիտէի, թէ ինչ կ'ուզէի ընել եւ շատ ճիգ թափած եմ անոնց հասնելու համար։ Ուստի ես կը կարծեմ, որ այստեղ երեխաները պէտք է ունենան նոյն մտածելակերպը։ Անոնք պէտք է օգնեն իրարու, որովհետեւ ատիկա խմբային աշխատանք է։ Այնուհետեւ, եթէ դուն կ'աշխատիս ճարտարագիտական ոլորտէն ներս, պէտք է երեխաներուն օգնես զարգանալու, ոգեւորելու զիրար։ Ասիկա այն է, ինչ որ կը բերէ մրցակցութիւնը։ Երբ կը տեսնես, որ մէկը կը յաղթէ բան մը, կ'ուզես, որ ատիկա ըլլայ քու մղիչ ուժդ, որպէսզի դուն ըլլաս յաջորդ տարուան բեմին վրայ։ Անշուշտ դուն պէտք է ուրախ ըլլաս անոնց համար, զօրակցիս անոնց եւ ձեռք երկարես լաւ աշխատանք առաջարկելով։ Ես կը փորձեմ այնպիսի դրական պատգամ փոխանցել, որ պիտի օգնէ անոնց հասկնալու, որ եթէ անոնք այսօր աշխատին վաղուան համար, առիթներ պիտի ըլլան։ Ամէն մեծ ընկերութիւն աշխարհի մէջ կը կիրառէ ասիկա։ Համառօտ կերպով, եթէ դուն կ'աւարտես դպրոցը SolidWorks-ի վկայականով, դուն յաջողութեան պիտի հասնիս շուկային մէջ։ You will find success in the market. Well, and summing up, Ամփոփելով այս արդյունքները, նաև հաշվի առնելով այն փաստը, որ Հայաստանը ներկայումս SolidWorks-ի վերավաճառողներից է, նաև այն նախաձեռնությունները, որոնք կազմակերպում եք ուսանողների համար, ապագա մասնագետների համար, ինչպիսի ներուժ եք տեսնում Հայաստանում դառնալու առաջատար երկրներից մեկը ինժեներական ոլորտում։ Engineering. It's there and it's going to happen. Ատիկա մօտ է եւ պիտի ըլլայ։ Այն տաղանդը, որ կը տեսնեմ երեխաներուն մէջ, հրաշալի է։ Անոնք շատ խելացի երեխաներ են։ Կը կարծեմ, որ հայերուս համար ընդհանրապէս մեր ամենէն զօրաւոր բնական պաշարը մեր ուղեղներն են։ Եթէ նայինք հայերուն պատմութեան եւ նկատի առնենք այն բոլորը, որուն մասնակից եղած են հայերը, ներառեալ արուեստը, երաժշտութիւնը, ճարտարագիտութիւնը, բժշկութիւնը։ Ասիկա մեր ծիներուն մէջ է։ Հետեւաբար, երբ կը տեսնեմ այս երեխաները, կը տեսնեմ, թէ ինչպէս կ'օգտագործեն այս գործիքները, որքան արագ կը սորվին, չեմ կասկածիր, որ Հայաստանը յառաջիկայ 10 տարիներուն պիտի ըլլայ այն վայրերէն մէկը, ուր պիտի գան ընկերութիւնները բանալու իրենց ճարտարագիտական գրասենեակները։ Come and bring their engineering offices to this country. And are there also any other Կան այլ հաջողության պատմություններ արդեն գործող մասնագետներից, որոնք արդեն սկսել են աշխատել միջազգային շուկայի հետ՝ կիրառելով SolidWorks-ը։ By the help of SolidWorks? Yeah, so I mean, if you look at Այո, եթէ օրինակ առնենք Engineer X-ը, անոնք հիանալի գործ կատարած են։ Անոնք ընդունած են շարք մը սկսնակ մասնագետներ եւ հետո աշխատանքի տեղաւորած են զանոնք։ Եւ հիմա այդ մասնագետները կ'աշխատին համաշխարհային շուկայի մէջ։ Անոնք ծրագիրներ կ'իրականացնեն աշխարհով մէկ տարածուած ընկերութիւններուն համար։ Այո, իսկապէս ունինք յաջողութեան պատմութիւններ։ Այնուամենայնիվ, իրականութիւնը այն է, որ տակաւին ժամանակ պիտի պահանջուի։ Ասիկա այն իրավիճակն է, երբ Միացյալ Նահանգներու մէջ սովոր են ըսելու. «Պէտք է սողալ, հետո քալել, ապա վազել»։ Այս պահուն Հայաստանի մէջ մենք կը գտնուինք սողալու, քալելու փուլին մէջ, եւ միեւնոյն ատեն, երբ այս ուսանողները աւարտեն իրենց ուսումը, աւելի շատ ընկերութիւններ պիտի գան այստեղ ներդրումներ կատարելու, եւ այդ բոլորը ի վերջոյ պիտի տանի դէպի համաշխարհային շուկայ։ Ասիկա նոյնն է ծրագրային ճարտարագիտութեան ոլորտէն ներս։ Եթէ տեսնենք, թէ ինչ տեղի ունեցած է վերջին 10-15 տարիներուն, այստեղ սկսաւ կամաց-կամաց զարգանալ կենսոլորտը, քանի որ դպրոցներուն մէջ սկսան սորվեցնել ծրագրաւորում, իսկ հիմա Հայաստանը դարձած է այն վայրերէն մէկը, ուր մեծ ընկերութիւններ ներդրումներ կը կատարեն։ Մենք կ'ուզենք, որ նոյն կարգը մշակուի մեքենական ճարտարագիտութեան ոլորտէն ներս։ Of system to be brought in for mechanical engineering. And this, Հաշվի առնելով, որ դուք Բոստոնից եք եկել Հայաստան եւ մեկն եք այն մարդկանցից, ով միաժամանակ կապված է եւ Հայաստանի, եւ Սփյուռքի հետ, ինչ եք կարծում, ինչպես կարող են մյուս սփյուռքահայերը եւս նախաձեռնող դառնալ եւ ներդնել իրենց մասնագիտական հմտությունները եւ ներուժը։ Initiatives that you are making. So the diaspora, when you, especially in America, Ամերիկայի մէջ, երբ կը խօսիս ուրիշ հայերու հետ, անոնք իսկապէս կ'ուզեն ըլլալ այն մարդոցմէ, որոնք կ'օգնեն Հայաստանի զարգացման։ Կը բերեմ յատուկ օրինակ մը այս մրցոյթին առնչութեամբ։ Մենք ունեցած ենք ընկերութիւններ Ամերիկայէն հայկական ծագումով, որոնք կապ հաստատած են մեզի հետ եւ ցանկացած են մասնակցիլ նախաձեռնութեան։ Այսինքն՝ առաջին քայլը արդէն կատարուած է՝ օգնելու Հայաստանի զարգացման։ Մենք պարզապէս պէտք է բանանք կարելիութեան ուղիները, եւ ցոյց տանք, թէ ինչպէս կրնան անոնք ներգրաւուիլ։ Երբ անոնք տեսնեն, թէ Հայաստանի մէջ կարելի է յաջողութեան հասնիլ, երբ տեսնեն, որ այստեղ իսկապէս ունինք տաղանդ, պարզապէս պէտք է պատրաստ ըլլան կատարելու այդ ներդրումը՝ գործընթացը սկսելու համար։ Ես ոչ մէկ կասկած ունիմ, որ ատիկա պիտի կատարուի։ Մինչեւ այսօր այս բոլոր ուսանողները, որոնք կանցնին այս վերապատրաստումները, հետո կը դառնան լիարժեք ճարտարագետներ։ Ատիկա պիտի փոխէ Հայաստանի կենսոլորտը, եւ կը կարծեմ՝ միւս ընկերութիւններն ալ ատիկա տեսնելով պիտի գան նոյնը ընելու։ Come in and do the same thing. Շնորհակալ եմ հարցազրույցի համար եւ հաջողություն եմ մաղթում ձեզ։ Thank you so much. I appreciate Շատ շնորհակալ եմ։ Հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, որ ես զրուցում էի ֆրանս-ամերիկյան ինժեներական ընկերության Dassault Systèmes-ի գլոբալ գործընկերների ղեկավար Անդրե Քույումջյանի հետ։ Կհանդիպենք։